մեզ հարամ ծաղիկները պետք չի։ Աստեղ արդար, մաքուր տեղեք են Հայաստանում։ Հաշինյանի տված ծաղիկներն է դրած, այստեղ։ Այո, Հաշինյանն է դրած։ Հարամ է լա։ Հուշարձանի տարածք, որ ծաղիկները դրեն Հաշինյանը, զորքով էր տեղա շարժվում։ Հիմա ծաղիկները այստեղից հեռացնում են։ Հիմա ծաղիկ նշեմ, որ ծաղիկները հեռացնում են եղբայրը զոհված ազատամարտիկ է։ Այդքան ներս ամոդը։ Այդքան ներ։ Չորը հաճույք։ Հավասար մանը միած Ես ամի կսմատ փալազ մենք ունենք, մախրը, նա կնոտի դիրա։ Եթե սրանց առած գործը ոչ մի դեր արդանի չունի, ուրեմն իրանք չունի։ Վարակիտ մաքրն է, մաքրն է։